Վերջին զանգը սերիալը իր 243-րդ էպիզոդով, որը կհեռարձակվի դեկտեմբերի 15-ին Panorama հեռուստաալիքով, կրկին խոստանում է հուզիչ զարգացումներ։ Էպիզոդի հիմքում կանգնած է երիտասարդի անկեղծ, համարձակ, անմեղ քայլը։ Սիրո խոստովանություն ամբողջ դպրոցի աչքերի առաջ մատանի նվիրելը, որպես նվիրվածության խորհրդանիշ։ Սակայն այդ գեղեցիկ պահը արագ վերածվում է բարդ խնդիրների՝ ընտանիքի միջամտության պատճառով։ Աղջկա հայրը իր պատկերացումները ունի դստեր ապագայի վերաբերյալ, փորձում է ուղղորդել նրան, արգելելով շփումը սիրելիի հետ։ Աղջիկը հայտնվում է երկմտանքի մեջ, ընտրելով սրտի ու պարտականության միջ։ Սերիալը կրկին ցույց է տալիս իր ուժեղ կողմերը։ Կենդանի խաղ, զգացմունքային լարվածություն, իրականությանը մոտենալու նուրբ մոտեցում։ Այդպիսի խորքային դրվագներն են, որ Վերջին զանգը դարձնում են լավագույններից մեկը հայկական հեռուստադաշտում։